Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում հետագիս լրատվականը, տաղավարում աշխատում է Կարինե Ասատրյանը։ Շաբաթը հարուստ էր սահմանադրության հանրակրվեի նախապատրաստման փուլի քննարկումներով եւ հանդիպումներով։ Մինչ այդ Հայաստանի ընտրական օրերից գրքով սահմանված կարգով եւ ժամկետում, այսինքն քվեարկությունից 40 օր առաջ հրապարակվեցին սահմանադրության փոփոխությունների հանրակրվեին մասնակցելու իրավունք ունեցող անձանց նախնական ցուցակները։ Ցուցակները փակցվեցին հանրակրվեի տեղամասերում, դրանք տեղադրված են նաեւ ոստիկանության պաշտոնական կայքում ներբեռնելու հնարավորությամբ։ Հանրակրվեի կենտրոնական հանձնաժողովի որոշմամբ եւ սահմանադրության փոփոխությունների հանրակրվեի նախապատրաստման եւ անցկացման հիմնական միջոցառումների ժամանակացույցի համաձայն հանրակրվեից 40 օր առաջ տեղամասային կենտրոնների տարածքը տնօրին օղներին է հատկացվում ընտրողների նախնական ցուցակները։ Այս ընդդրացուցակները նախնական են համարվում, բնականաբար փոփոխություններ կլինեն անպայմանորեն։ Նախ բավականին լիազոր մարմինների կոմից բավականին աշխատանք է տարվել, ինֆորմացիա ունեմ մահացած մարդկանց դուրս բերելու ցուցակներից, որտեղ են կամ մեռելներ կան, որ մարդիկ նայն որ մեռած մարդկանց անուններով քվեարկենք։ Դուքա քսի ախպեր ջան, կունեսեք հերս մի հատ մեր տուն կամ յուս քվեարկությանը։ Պես դերնելի։ Այս ընթացքում լրացի ցուցակների կազմելու խնդիր կա, հիվանդանոցներ, ասենք բանդարկվածներ ժամանակավոր, այդ բոլոր ցուցակները կհավաքվի լիազոր մարմնի կողմից, լրացի ցուցակ կտրամադրվի նաև տեղամասային հանձնաժողովներին։ Ընտրացուցակներն այսօրվանից փակցված են բոլոր ընտրատեղամասային կենտրոններում, կատարված են նաև կենտրոնների համարակալումը։ Որքանով են ընտրողներն իրենք հետևողական ընտրացուցակներում իրենց անունները գտնելու կամ անճշտություններ հայտնաբերելու հարցում։ Չէ, չեմ ստուգել, չեմ գնացել։ Դե պատրաստեի դում հիվանդանոցային հարցեր կա, դրա համար չեմ գնացել։ Կարող է պատահել, չեմ նայել։ Մեր օլիմպիական դպրոցն է Բուլվարնի։ Հա, եկան նայեն, եղավ, կերտան կնդրության։ Մենք մեր շահերը պաշտպանելու համար, որովհետև մենք իրենանք ինչ է կատարվում մեր երկրում, իհարկե որ պետք է ես անմիջապես հետաքրքրվեմ, գնամ դիմեմ պատասխանատու մարմիներին, որովհետև իմ անունն լինի։ Ազնագրի հետ կապված այդ խնդիրները կարելի է հեշտությամբ լուծել։ Գիտե որ պետք է փակցնեն, գիտե որ ինչ որ այնտեղ գերագույն խորհրդում վեճերեր կնում, թե կարելի է քարտերով, բաներով այդ եթե անձնագիր չունեն մյուսներով, իմացա որ թույլատրելու են ընդդրելու, բայց որ միած բանը չգիտեի։ Հանրակրվեին մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների ցուցակներին ծանոթանալու ժամանակ անճշտություններ հայտնաբերելիս դրանք վերացնելու համար քաղաքացիները մինչև դեկտեմբերի 1-ը կարող են դիմել լիազոր մարմնին՝ տարածքային անձնագրային ծառայություն կամ ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն։ Նպատակը այն էր, որ յուրաքանչյուր ոք ծանոթանա ցուցակին, ով որտեղ է, չնայած որ լիազոր մարմինը անպայմանորեն կտեղեկացվի յուրաքանչյուր ընդդրողին, թե որտեղ ինքը պետք է ընդդրի։ Ըստ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալի, բոլոր այն հաստատություններին, որոնց տարածքներում տեղակայված են ընտրական կենտրոնները, հանձնարարված է մինչև տեղամասային հանձնաժողովների ձևավորումը, այսինքն մինչև նոյեմբերի 1-ից 6-ը, պատասխանատվություն կրել ընտրացուցակների անվտանգության եւ պահպանման համար։ Ի տարբերություն թիմ ընտրությունների, համապետական ընտրությունների ժամանակ ընտրողն իրավունք ունի համապատասխան կրությամբ փոխել իր ընտրական տեղամասը եւ գրանցվել այլ տեղամասային ընտրացուցակում։ Այսինքն թե ինքը այդ ժամանակին ապրելիս է եղել 58 տոն, բայց այս պահին ինքը ապրում է նորաման թաղամասում։ Ցուցակում բնականաբար այնտեղ է ինքը, բայց քանի որ իր բնակության վայրը փոխվել է, ինքը իր ցանկությամբ, որովհետև չգնա մինչև 58 թաղամաս օրինակի համար, կարող է տեղում իր ընդդրությունը կատարել։ Այսօրվանից սկսած ընտրական իրավունք ունեցող բոլոր քաղաքացիներին իրենց անուններն ընտրացուցակներում հայտնաբերելով կերաշխավորեն դեկտեմբերի 6-ի հանրակրվեին իրենց լիարժեք մասնակցությունը։ Առավելագույն ուշադրություն դարձնել հրապարակված նախնական ընտրական ցուցակների ճշգրտմանը, ընդհանրք տալ անճշտությունների վերաբերյալ բոլոր ահազանգերին, շարունակել ցուցակների ճշտման ուղղությամբ աշխատանքները, արդյունքում լիարժեք ընտրացուցակներ ունենալու համար։ Այս շաբաթ տեղի ունեցած Հայաստանի սահմանադրության փոփոխությունների հանրակրվեի նախապատրաստման և անցկացման օպերատիվ շտաբի հերթական նիստի ընթացքում այսպիսի հանձնարարություն է տվել շտաբի պետ, ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը։ Նա մասնավորապես խնդիր է դրել հետևողական լինել
էլ հանրակվեի օրը ծառայություն կատարելու պատրաստվող ոստիկանների կողմից։ Ընդգծել է, որ հանրակվեի նախապատրաստման փուլում պետք է իրականացնել զանգվածային լրատվության միջոցների մշտադիտարկում, հետևել կազմակերպությունների և քաղաքացիների հայտարարություններին, բողոքներին և դիտողություններին, համապատասխան ծառայություններում դրանք դարձնել պարտադիր քննարկման առարկա և հանդես գալ պարզաբանումներով։ Պարզաբանումներով հանդես գալու իրենց պարտավորություններն են այսօրերին իրականացնում սահմանադրական բարեփոխումներին կողմ և դեմ ուժերը։ ՀՀԿ ներկայացուցիչները վերջերս հայտարարում էին, որ ոչ ասող ուժերը չեն կարող բացատրել, թե ինչու են դեմ սահմանադրությանը, այսինքն չունեն դրա բացատրությունը։ Սակայն ժառանգություն կուսակցության ներկայացուցիչները հստակ տալիս են այդ հարցի պատասխանը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը կողմ է փոփոխություններին, ինչպես մեր լրագրողի եզրույցում նշել է ՀՀԿ Շիրակի մարզային կոմիտեի անդամ Հովսեփ Սեփսիմոնյանը, կուսակցությունը համարվում է նոր սահմանադրության ջատագովներից մեկը, թե ինչու պատասխաններն ունի Արման Գևորքյանը։ Մեր երկրին ու մեր էությանը բնորոշ է խորհրդարանական կառավարում, այս կարծիքին է Հովսեփ Սիմոնյանը։ Ինչպես նշում է հույդա ներկայացուցիչը, արտաքին ուժերն այսօր ավելի հեշտ են կառավարում մեկ անձին, իսկ խորհրդարանական կառավարման անցնելու դեպքում դա այդպես չի լինի։ Ոչի կոմունակիստներն ասում են, որ մենք պատերազմող երկիր ենք, պատերազմող երկիրը պետք ունենա կենտրոնացված իշխանություն, բայց մյուս կողմից մոռանում են, որ այսօր գերտերությունները նաև շահագրգռվածություն ունեն տարբեր տարածաշրջաններում, ինչու՞ չէ նաև մեր տարածաշրջանում, մեր պետության մեջ ունեն շահագրգռվածություն։ Եվ այստեղ մեկ անձի վրա ազդեցությունը շատ ավելի հեշտ է, քան ասենք այսօր պարլամենտական կառավարման ժամանակ պարլամենտի խորհրդարանի վրա։ Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Վահագն Հովանեսյանն այլ կարծիք ունի։ Նա նշում է, որ հասարակությունը չի ընդունում նոր փոփոխությունները և գործող սահմանադրությունը բավականին առաջադեմ է, ուղղակի դա պետք է իրագործել։ Այն սահմանադրությունը, որ մենք ունենք, այս պահին բավականին առաջադեմ է և չի խանգարում մեր հասարակությունում կատարել այն բարեփոխումները, որոնք ապահովել են առաջընթաց և զարգացում։ Այն մարդիկ, որոնք մշտապես խախտել են սահմանադրությունը, այսօր փորձում են սահմանադրական փոփոխություններ կատարել երկրում։ Վահագն Հովանեսյանը անձամբ կողմ է խորհրդարանական կառավարման համակարգին։ Ես ինքս անձամբ կողմ եմ պարլամենտական հանրապետությանը, դա ավելի ժողովրդավարական կառույց է, ձև է, կառավարման համակարգ է, բավականին երկար ժամանակ ուսումնասիրել եմ և դա ընդունում եմ, բայց կարևոր է, թե ով է անում այդ փոփոխությունները։ Հովսեփ Սիմոնյանը կարծում է, որ երկրի կառավարումը անձերի հետ կապելը սխալ է, քանի որ մեկը կարող է լավ ղեկավար լինել, մյուսը վատ։ Այս առումով պետք է նվազագույնի հասցնել կախվածությունը կոնկրետ անձից։ Համակարգ չկա, որ ընդհանրապես անձերով պայմանավորված չլինի, բայց այսօր պարլամենտական կառավարումը, խորհրդարանական կառավարումը հնարավորություն է տալիս նվազագույնի հասցնել անձի ազդեցությունը մեր, ուրեմն, կառավարման, մեր կյանքի տարբեր ոլորտների իրադարձությունների վրա։ Այստեղ է, որ հիմնականը մենք կողմ ենք պարլամենտական կառավարմանը։ Երկու կողմերն էլ այն համոզմանն են, որ կա իրազեկվածության պակաս և այդ ուղղությամբ համապատասխան քայլեր չեն ձեռնարկվում։ Մեր ժողովրդին չի այսօր խոսում, որովհետև ընդհանրապես այսօր իրազեկված չի համարյաթե։ Լուրջ խնդիր կա այսօր իրազեկման առումով։ Ինձ համար երկրորդական է, ով ասում այո, ով ասում ոչ։ Կարևոր որ մարդը իրազեկված լինի, մարդը տեղյակ լինի այսօրվա և գործողից, և ինչու չեն ներկայացվող նախագծին։ Իսկ այն, ինչ որ մեզանից է կախված, մենք կփորձենք այդ հասարակությանը համոզել, ոչ թե խապել, այլ համոզել։ Մենք կփորձենք այդ հասարակությանը պատրաստել հոգեբանորեն, մենք կփորձենք այդ հասարակությանը կշտել ինչ որտեղ, որ իրենք հասկանան, թե իրականում ինչ է տեղ ունեմ Հայաստան և ինչ ճանաբարով կարել է պուխել այս համար, ամեն ինչ։ Նոր սամանադրության մեջ կան նաև դրական կետեր, որոնց կողմ է ժառանգությունը։ Նորակ ես դրական եմ ընդունում, ուրեմն մեծամասնական դրակարգի վերացումը և անցնել համամասնական, դա դրական է, բայց այնտեղ կան նաև դրույթներ, որոնք ինձ համար անհասկանալի են։ Երկրորդ փուլ, խորհրդարանական այդ մեծամասնությունը, դրանք ես դրանց մեջ վտանգ եմ տեսնում։ Նորից չեմ հասկանում քաղաքականության մեջ գտնվող մարդկանց, որ այսօր ներկայացնում են միակ ուսակցական կառավարումը, խորհրդային միության տարիներին իրանք մոռանում են, որ եղել է միակ ուսակցական կառավարում, միակ ուսակցություն եղել, այսօր չի կարելի այսօր դնել, համեմատել բազմակուսակցական համակարգը միակ ուսակցական համակարգի հետ, այսինքն աբսուրդի դաշտերի մեջ են հայտնվել արդեն մարդիկ, այն բաներն են ասում, որ չի տեղավորում, ես ինքս չեմ կարող հասկանալ։ Եվ մյուս կողմից ինչու՞ չէ, այսօր երևի ուսակցական նաև այդ արժանապատվության խնդիրը կլինի,
այսօր հաստատ շատ մարդիկ չեն հայտնվի այն տեղերում, որտեղ որ հայտնված են այսօր։ Իսկ կորցրել է արդյոք կորցող սահմանադրությունն իր ուժը։ Քաղաքական երկու ուժերը կրկին տարբեր կարծիքների են։ Հոյդան գտնում է, որ ժամանակից շուտ պետք է անցնել նոր սահմանադրությանը, իսկ շարանգությունը հայտարարում է, որ դրանով երկրում ոչինչ չի փոխվի։ Այսպիսով սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի անցկացման օրը սարերի ետևում չէ, երկրի ղեկավարման վարչակարգի առաջարկվող փոփոխությանը ժողովուրդն ինչ դիրքորոշում ունի, ինչ տրամադրվածությամբ է քվեարկելու և ինչ սպասելիքներ կան։ Քաղաքացիների և պետական համակարգի պատասխանատուների տեսակետները պարզվում է բևեռված են հակառակ կողմերում։ Այո թե ոչ, սա է դեկտեմբերի 6-ի նախաշեմինի վիճելի հարցը։ Հայաստանի Հանրապետության մայր օրենքի փոփոխությանը հանրությանը կողմ է թե դեմ, պարզ կլինի նշված օրը։ Ես հեշտ բան չգիտեմ, մենակ գիտեմ, որ բոլորն եք ասեն, որ հեշտ լավ է, չէ՞, որ փոխեն։ Ոնց որ չզգաս, չհասկանաս, ինչու՞ է այդ ամենը, ինչի՞ պիտի բերի այդ ամենը դրա համար։ Մենք որպես միակ ցուցանիշ եւ միակ չափանիշ սահմանադրությունը կամ իրավունքը զարգացնելու դիտել հասարակական պահանջը, սա առաջին հերթին ոչ այնքան լիարժեք մոտեցում է։ Ինչով է պայմանավորված սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտությունը, տարակարծություններ ինչքան ասես։ Չգիտեմ, օրենք է, հանում են, ուզում են իկադար լինի, եթե ժողովրդի շահերից է փոխում, որ իրավիճակը, ապրելացևը, մարդկանց կնորմալանա, բոլորն էլ կհամաձայնվեն բնականաբար, բայց եթե ավելի վատարանում է մարդկային կյանքը, ավելի վատ է, չգիտեմ ինչ ասեմ, բայց ներգապահես, որ շատ դժվար է ժողովրդի ապրելացևը։ Իրավունքը որպես հասարակական քաղաքական կյանքի կարևորագույն շարժիչներից մեկը, ինքը երբեմն պիտի ավելի առաջ ընթանա, իրավունքի զարգացումը ավելի պիտի նախընթաց լինի, քան նույնիսկ հասարակական կարծիքը կամ հասարակական պահանջը, որովհետև սովորաբար հասարակությունը զարգանում է եւ հասարակական կյանքը զարգանում է անկախ նրանից, թե մենք օրենքները կփոխենք թե չէ, մենք իրավունքը կզարգացնենք թե չէ, մենք տնտեսությունը կզարգացնենք թե չէ։ Վիճակին կապրին տույս նույն ավելի պետար դենեն երևի։ Ավելի պետար, մեզ նայող չեն։ Կողմնակից եմ այս տիպի պարլամենտական կառավարմանը, կողմնակից եմ, որ ուրեմն կառավարության դերը բարձրանա, կողմնակից եմ, որ ազգային փոքրամասնությունները տեղ ունենան։ Շատերը ծանոթ չլինելով առաջարկվող դրույթներին, ամեն ինչի հանդեպ շխտողական հոգեբանությամբ ասում են ոչ, սակայն ոչի գիտակցական հիմնավորումը բացակայում է շատ պարզ պատճառով։ Սահմանադրությանը լիարժեք չեմ կարտացել, չեմ տեղեկացել, որոշ բաներ կարտացել եմ ու կողմ եմ։ Հիմնականում մեր ժողովուրդը օրենքից անտիղյակ մարդիկ են, օրենք սահմանում են օրենքը և ասում են արեք դրա դիմաց քվեարկեք, այո կամ ոչ, արդյոք մեր ժողովուրդը այդ օրենքից տեղյակ է, մեկը ես, տեղյակ չլինելով ներկա օրենքին դեմ եմ քվեարկելու։ Կիսանախագահական համակարգից պարլամենտական կառավարման համակարգին անցման արդյունքում երկրի զարգացման ինչ մեխանիզմներ առաջ կգան։ Կան մեխանիզմներ, որոնք մենք եթե այսօր բարելավենք, ապա մեր պրոցեսները, մեր զարգացումը բոլոր ասպարեզներում, հա, թե տնտեսական, թե քաղաքական, կարող են ավելի առաջ գնալ։ Կփոխվի արդյոք երկրի ղեկավարման ռազմավարությունը հոգուց սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման, երկրի չինովնիկները լավատես են ժողովուրդն այս հարցում անհավատ։ Առավելությունները հետո Երևան, հիմա այդ ուղղությամբ աշխատում են, ընդդիմության կարծիքներ են հաշվի առնում, պետական համապատասխան մարմինների գուցե եւ ժողովրդի համար դրական փոփոխությունների։ Ամեն մարդ իր համար է անում, մեզ այդեղ ոչ ոքս մեր օգուտ չունենք, ամեն մարդ իր գնահատականն է տալիս, ոչ մեկի կարծիքը չեն հարցնում։ Այսօր յուրաքանչյուր քաղաքացու երկմտանքը նույնն է դեկտեմբերի 6-ին գնալ թե չգնալ հանրաքվեի։ Քաղաքացիական պարտքի գիտակցումը վերջի վերջո ինչ նպատակամղում կունենա, արդյունքները տեսանելի կլինեն ավելի ուշ։ Սահմանադրության հանրաքվեի մասնակցության վերաբերյալ ոչ պակաս բուրըն քննարկումներ ծավալվեցին նաև այս շաբաթ խորհրդարանի լիագումար նիստերի ընթացքում։ Հարցը վերաբերվում է դեկտեմբերի 6-ին կայանալիք սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի ժամանակ նույնականացման քարտերով հանրաքվեին մասնակցությունը թույլատրելուն։ Արդյունքում ազգային ժողովում առաջին ընթերցմամբ 81 պատգամավոր կողմ, 16-ը դեմ, 14-ը ձեռն պաքվյարկեց, որի հետևանքում Հայաստանի Հանրապետության ավելի քան 180 000 քաղաքացիներ, ովքեր ունեն
միայն նույնականացման քարտեր, օրենսդրական սույն փոփոխության շնորհիվ կկարողանան մասնակցել դեկտեմբերի 6-ին նախատեսված սահմանադրության փոփոխությունների հանրաքվեին, եթե սույն փոփոխությունները հավանություն ստանան երկրորդ և երրորդ ընթերցմամբ։ Այլ թեմաներից, Հայաստանում բնակչության 25-30% ապրում է արտերկրից ուղարկված գումարներով, դրանց գալի մասը փոխանցվում է Ռուսաստանի Դաշնությունից։ Ինչով է պայմանավորված տրանսֆերտների կրճատումը, ինչպես է ազդում այն երկրի տնտեսության ակտիվության վրա, ընտանեկան եկամտի նվազումն ինչ հետևանքներ ունի, թեմային անդրադարձել է Յուլիա Գրիգորյանը։ Նախորդ տարվա համեմատ օտարերկրյա տրանսֆերտները կրճատվել են մոտ 2 անգամ։ Ռուսական տնտեսության անկումն է պատճառը, քանի որ Հայաստան դրամական փոխանցումների 80%-ը կատարվում է Ռուսաստանից։ Դե ռուբլին կուրսը շատ իջած է, ժողովուրդը դժում է ահավոր։ Ռուսաստանի Դաշնությունում է տղաս փոքրս։ Դե աշխատում է, բայց դե լավ չէ էլ աշխատանքը։ Ին ամսվա ընթացքում, եթե միջին ամսի գանով կնահատական ունենանք, ու մոտավորապես կունենանք մինչև 35-40% կրճատում տրանսֆերտների։ Մոտավոր հաշվարկներով 2 միլիարդ դոլար տարեկան արտերկրից փոխանցվող տրանսֆերտների չափն է։ Այն կազմում է երկրի համախառն ներքին արդյունքի 20%-ը։ Այս տարվա 9 ամիսների ընթացքում դրամական փոխանցումներից գալի նվազումն ինչքանով է կրճատում ընդհանուր եկամուտը։ Համախառն ներքին արդյունքի 5%-ի չափով միայն ակնկալվում է համախառը ներքին արդյունքի կրճատում տրանսֆերտների մասով։ Մարդիկ աշխատում են, չարչարվում են, օրոգիշեր չեն քնում, բայց այդտեղ դառնում է գրոշներ։ Ինգստիկյան նախադրյալներ է ստեղծում ոչ թե ժամանակավոր արդագնաաշխատանքի մեկնելու, այլ մշտապես արդեն մեկնելու։ Եթե առաջներում ընտանիքից 1-2 հոգին էին մեկնում, հիմա արդեն ամբողջ ընտանիքով են մեկնում։ Համախառն ներքին արդյունքը համադրվում է ամբողջ բնակչության տնտեսապես ակտիվ և զբաղված բնակչության թվաքանակի, հիմնական ֆոնդերի ներդրումների, ծավալի, պետական ծախսերի, բնակչության իրական դրամական եկամուտների ու ծախսերի հետ։ Բնակչության մշտական արտագաղթը բերում է ապրանքաշրջանառության կրճատման և իրական ՀՆԱ-ի բացասական արդյունքի։ Այս համատեքստում 4%-ի տնտեսական աճն անիրական է համարվում։ Նախորդ տարի մոտավորապես ամսական 30,000 ռուբլի, իսկ այս տարի 10,000 ռուբլի։ Ռուսական ռուբլին բնականաբար շատ արժե զրկված է, մարդիկ դրսում աշխատում են ու արգում են, արդյունքը շատ քիչ է ստեղ բնականաբար կուրսը ընկել է։ Ռուսական ռուբլու արժեզրկումն հանգեցրել է բնակչության ընտանեկան եկամտի և խնայողությունների սղության։ Արտերկրում վաստակածն ավելի արդյունավետ ծախսելու մի տարբերակ կա։ Երբ որ այն ժամանակ ամբողջ ռուբլին ուղարկում էին Հայաստան, հիմա քանի որ այդ ուղարկած գումարով իրենց Հայաստանի հարազատները, ընտանիքի անդամները չեն կարող իրենց կարիքները բավարարել, ռուբլինը Ռուսաստանում ավելի մեծ արժողություն ունի, ստիպված որոշ մարդիկ իրենց ընտանիքները կանչում են Ռուսաստան։ Այսինքն դա նաև նպաստում է արդագաղթին, այսինքն հիմա այն ժամանակ, որ ինքը 1000 ռուբլի ուղարկում էր, այստեղ դա 13,000 էր, ապրում էր ընտանիքը, պայմանականորեն ասենք, հիմա որ ուղարկում է այդ 1000, հիմա դա 7000 է, ընտանիքը չի կարող ապրել, բայց Ռուսաստանում քնողունակությունը այդքան չի ընկել իր ռուբլու։ 5000-ը մոտավորապես 70-80 միջին աշխատավարձից բարձր մոտավորապես գումարեր ստացվում, իսկ հիմա ընդամենը նույնիսկ մինիմում աշխատավարձից ցածր է ստացվում այդ 5000 ռուբլին։ Միայն կոմունալ վճարներին 1000 ֆերիկ աշտեն այս ամսից երևի թե։ Բնակչության գնողունակության թուլացումը ենթադրում է սպառողական գների անկում, սակայն մեր իրականության մեջ հակառակ էֆեկտն ունի այսպիսի բացադրություն։ Երբ որ դու ունես մոնոպոլիա, հա, դու կարող ես գները բարձրացնել, այսինքն առաջին անհրաժեշտության ապրանքները քիչ էլաստիկ են, այսինքն գնի բարձրացում է, քիչ է ազդում պահանջարկի կրճատման վրա, հետևաբար գնի բարձրացումով դու կարող ես հավելյալ շահույթ գրանցել։ Տեղի խնդիրներից քաղաքաշինության նախարարությունն իր անհանգստությունն է հայտնում Գյումրու Մուշ 2 և Անի Թաղամասերի 2012 թվականին շահագործման հանձնված բնակելի շենքերի սեփականաշնորհման գործընթացում ի հայտ եկող անճշտությունների վերաբերյալ։ Արդեն մասսայական բնույթ են կրում այնպիսի դեպքերը, երբ բնակիչները փորձում են անօրինական ճանապարհով փաստաթղթային գործարք իրականացնել։ Դա անթույլատրելի է, քանի որ նման գործերով սկսել է զբաղվել դատախազությունը։ Թեման մանրամասնում է Մարինե Դերբինյանը։ Բարուկյանները ստեղ եկեք բոլորը։
Այժմ արդեն շաբաթական 2 օր են նոտարական գրասենյակ հրավիրվում մոչ 2 և Անի թաղամասերի բնակիչներն իրենց բնակարանների սեփականաշնորհման գործընթացը ավարտին հասցնելու համար։ Նպատակը գոնե մինչև տարեվերջ առնվազն 1200 պայմանագիր վավերացնելն է։ Ըստ քաղաքաշինության նախարարության ներկայացուցչի 1756-ից դեռևս 700 պայմանագիր է կնքվել։ Ճիշտ ծակծակվեց, բավականին ծակծակվեց գործընթացը, շենքերը կարծեմ 3 տարի առաջ են հանձնել։ Նոր սեփական շնորհման հարցերը։ Հա, շատ ծակծակվեց։ Համի լավ է, զանգ են տվել, կանչել են, եկել են նայեմ, ըլի ինչ պետք է անի։ Գործընթացն ըստ էության ավարտին հասցնելուն մի քանի գործոններ խանգարեցին, բայց ըստ շահառուների կարևորն այն է, որ այն պետության աջակցությամբ ընթացք ստացավ։ Դե ի՞նչ, քանի որ արդեն բնակվում ենք, մենք լիարժեք բնակիչ մեզ զգում ենք։ Իսկ ինչ մնում է փաստաթղթային ձևակերպումների, բնական է, դրանք էլ են պետք։ Ունենք ստացեք, ուզենք որ շտապ ձևակերպեն։ Կայինք բնակվոր ենք, ոչ թե այդպես մնայինք։ Մեկ ամսվա ընթացքում բոլորը կադավել են։ Ուզենք որ շուտ եղնի, բայց չգիտեմ, այդի հարց է, շուտ եղնի թե ուշ։ Նոտարական գրասենյակում գործընթացի ավարտից հետո բնակիչներն ուղղորդվում են անշարժ գույքի և կադաստրի գործակալություն, որտեղ էլ վերջնականապես ավարտվում է բնակարանների սեփականաշնորհումը։ Հիմա էլ եկել ենք որպեսզի սեփականաշնորհման գրկուկի համար, ինչ որ չգիտեմ ինչ գործեր են անում, նրանից հետո պետք է գնանք կադաստր, կադաստրը սեփականաշնորհման գրկուկը կդա։ Մինակմնա կադաստրը, կադաստրն է տանենք իրաց տված թղթով վերջացնեն։ Ես Իդեպ քաղաքաշինության նախարարությունն իր անհանգստությունն է հայտնում Գյումրու մուշ 2 և Անի թաղամասերի 2012 թվականին շահագործման հանձնված բնակելի շենքերի սեփականաշնորհման գործընթացում ի հայտ եկող անճշտությունների վերաբերյալ։ Ինչպես մեզ հետ զրույցում նշեց նախարարության ներկայացուցիչ Խաչատուր Ղալթախչյանը, արդեն կարծես մասսայական բնույթ են կրում այնպիսի դեպքերը, երբ բնակիչները փորձում են անօրինական ճանապարհով փաստաթղթային գործարք իրականացնել։ Պետք չէ դիմել խարդախության, դա անթույլատրելի է, ասում է նա, քանի որ նման ով սկսել է զբաղվել տատախազությունը։ Ըստ պատասխանատուների կեղծ լիազորագիր իրացնելու մեղադրանքով այս ոլորտում արդեն երկրորդ քրեական գործն է հարուցվել։ Հայկական ուսումնասիրությունների Անի կենտրոնն այս շաբաթ նախաձեռնել էր «Մեր կարծը» թեմայով խորհրդաժողով նվիրված կարծի անկման 95-ամյակին։ 1920 թվականի այս օրը քեմալականները գրավեցին կարծը։ Անարիկ ամրոցը համարյա առանց կրակոցի հանձնվեց թշնամուն, Բերդի միայն 2 թնդանոթներից ընդամենը մի քանի արկարծակվեց կարծը գրողող թուրքերի վրա։ 95 տարի անց էլ բազմատիվ հարցեր դեռ անպատասխան են։ Այստեղից 50 կիլոմետր հեռավորության վրա Կարսում այսօր տոնախմբություն է։ Թուրքերը տոնում են Կարսի իրենց խոսքերով ազատագրումը։ Ազատագրման օր, ավելին ասեմ, եղել են տարիներ, երբ որ այդ ազատագրման ժամանակ, այսպես ասեմ, ազատագրման տոնելու ժամանակ, այդ տոնակատարության ժամանակ, անգամ վարչապետ և նախագահն են ներկա եղել։ Խորհրդաժողովն այստեղ կազմակերպելու հիմնական պատճառներից մեկը այն է, որ կարծն աշխարհագրորեն բավականին մոտ է Գյումրուն։ Մյուսն էլ այն է, որ կազմակերպիչները չեն ցանկանում բոլոր միջոցառումները կենտրոնանան միայն Երևանում։ Որտեղ բնականաբար ասում եք Վարսեցի քոր դինելով, ես վագի նաև ասեմ, որ լուրջ պատմություն կար նաև իմ ազգի հետ կապված, որը Վարսից է մի մասը փախած, մի մասը Մայրանա մասն լուրջից է եկած։ Դրա համար կարող ենք բերել բազմաթիվ պատճառներ, թե ինչու այդպես եղավ, զորքներ բարոյալակված, մի կողմից բոլշևիկներն էին հարձակվում, մի կողմից քեմալականները, մերոնք չցանկացան կռվել, դավաճանություն եղավ, դժվարանում եմ ասել, տարբեր տեսակետներ են հնչում, երևի բոլորի մեջ էլ որոշակի ճշմարտություն կա, բայց նաև ողբերգական է այն փաստը, որ ոչ միայն կարսը ընկավ, այլ նաև տասնյակ հարյուրավոր մարդիկ գերի ընկան։ Իրենք բավական ջանքեր էին թափել, ցավոք, որ կարսում հայերը չդիմադրեն թուրք բոլշևիկներին։ Սա պատմական լուրջ իրադարձություն է, որը շատ քիչ է քննարկվում հայ իրականության մեջ։ Արգելք չկա, բայց այս թեմայից խուսափում են։ Այն նույնիսկ դասագրքերում մասնակիորեն և ուղղորդված է ներկայացված։ Հասարակության մեջ բավականին անորոշ տեղեկություններ կան, ինչը բնականաբար բավական չէ։ Սովորաբար գիտաժողովներում կամ մեծ մակարդակի քննարկումներում կարսը մի տեսակ ամոթխածորեն շրջանցվում է, չէ՞ նայած կարծում եմ, որ չափազանց կարևոր է, որ մեր հանրությունը իմանա, թե ինչպես եղավ, որ բացարձակ առանց որևէ
դիմադրության կարսը հանձնվեց, ինչու այդտեղ ինքնասպանություններ եղան, ինչու էր այդքան բարոյալըքված հայկական բանակը, այն, որ խորհրդային պատմագրություններ լռում, դեռ կարելի էր հասկանալ, խորհրդային պատմագրությունը պարտավորություններ ուներ ԽՍՀՄ ցենզուրայի առաջ, իսկ ԽՍՀՄ-ը պարտավորություններ ուներ Թուրքիայի առաջ, և դա շատ հստակ կատարվում էր։ Ռազմական տեսակետից ինչ-որ գնահատականները տալ անիմաստ է, որովհետև ոչ ճակատամարտ է եղել, ոչ Պերտի պաշարում, ոչ մի բան։ Պարզապես, եթե խոսում են պատճառների մասին, պատճառը մեկն է. Հայկական բանակը հրաժարվել է կռվել։ Այդ թե ինչու է հրաժարվել, դա մինչև հիմա պարզ չէ։ Եվ պետք է, որ իրոք ակադեմիական հետազոտությունների մագաշտակով այդ հարցը պարզացվի, իրական պատճառը որն է եղել, որ մի բանակ, որը ընդամենը 2 տարի առաջ կարողացավ նույն թուրքերին չարտել, այդ անգամ պարզապես չոկեց դեմերը, ոչ մի բան չարվեց։ Կրագոցները, եթե հաշվենք, ավելի շատ եղել են ինքնասպանության կրագոցները, քան թե թշնամուն ուղղած կրագոցներ։ Հնարավոր էր կարծը պահել, թե ոչ, հարց, որ անպատասխան է մնալու։ Տեսակետներն այս հարցի շուրջ հակասական են լինելու։ Հայ-թուրքական պատերազմ երկրի ներսում լուծում պահանջող բազմաթիվ խնդիրներ, արտաքին հակազդեցություն, ի վերջո երկակի ստանդարտների կիրառում ու գերտերությունների շահերի գերակայություն։ Ես կարծում եմ, այո, հնարավոր էր կարծը, գոնե ինչ որ ձևով գոնե արժանապատվոր են թողնել, ոչ թե այդպես։ Զգալի չափով արդեն եվրոպացիներին կամ Սևրի պայմանագրի հասունացնողներին նեղել էին, և նրանք իրենց նեղուցների խնդիրներն ունեին։ Ես չեմ կարծում, որ հայկական ներքին հնարավորություններով դա հնարավոր լիներ, այլ խնդիրը, որ եթե այդ ժամանակվա դաշնակիցները բավականաչափ կամք և կարողություն ունենային դիմադրել, բայց սա շատ անհավանական է, եթե թեկուզ և հիշենք, ինչ էր կատարվում 20-ին Ֆրանսիա-Թուրքիա հարաբերություններում Կիլիկիայում։ Կարսի մարզի համար կործանման սկիզբը Բրեստ-Լիտովսկի պայմանագիրն էր, դրանից հետո Բաթումի և Կարսի մարզերում անցկացվեցին հանրաքվեներ։ Իհարկե, դրանք ամբողջությամբ կեղծված էին, բայց հետագայում արդյունքները բազմիցս օգտագործվեցին հայերի դեմ։ Բանակցությունների ժամանակ, նույնիսկ Մոսկվայի պայմանագրից առաջ բանակցելիս, թուրքական կողմը վկայակոչել և որպես հիմնավորում բերել է այդ հանրաքվեի արդյունքները, շեշտելով, որ Կարսի մարզը մեզ անցել է ոչ թե մեր նվաճելու կամ զենքի ուժով վերցնելու շնորհիվ, այլ անցել է տեղի բնակչության ազատ կամ արդայդման միջոցով։ Մութ խութերը շատ են, պատասխանները քիչ ու կսկտուր, այս ժամանակաշրջանի իրադարձությունները լուրջ ուսումնասիրության կարիք ունեն։ Այսքանն էին կարևորել այս շաբաթ ունեցած իրադարձություններից։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բայց դուք շարունակեք հետևել մեր եթերին։ Հաջորդիվ դիմագից հաղորդաշարի շրջանակներում Արման Բաղդասարյանին է հյուրընկալվել բանասիրական գիտությունների դոկտոր Դավիթ Գասպարյանը։ Ցտեսություն։